Ֆրանսիական կողմի բարեկամության շրջանակը ստեղծվել է 2 տարի առաջ, 2013 թվականի մարտին։ Այս ընթացքում ընդլայնվել է ֆրանսիացի բարեկամների շրջանակը, և նրանց թիվը 16-ից հասել է 40-ի։ Աճել է նաև ֆրանսիական այն քաղաքների թիվը, որոնք փոխգործակցության կամուրջ են կապել մեր հանրապետության տարբեր քաղաքների միջև։ Աշոտ Խուլյանը նշեց նաև, որ առանց այդ շրջանակների էլ 8 և ավելի տարիներ սերտ հարաբերություններ են հաստատվել Ֆրանսիայի ազգային ժողովի, սենատի պատգամավորների և նախկին պաշտոնյաների հետ, ինչը խոսում է մեր երկու երկրների բարեկամական հարաբերությունների ներուժի մասին։ Հասունացել է պահը, և այսօր Արցախյան կողմը հայտարարում է Ղարաբաղ-Ֆրանսիա բարեկամության շրջանակ ստեղծելու մասին, ինչը փոխգործակցության նոր հեռանկարներ է բացելու։ Բարձր գնահատելով ֆրանսիական հանրապետության դերը ժողովրդավարական արժեքային համակարգի և հանրահայտ ազատություն, հավասարություն, եղբայրություն սկզբունքների ամրագրման ու տարածման գործում, նպատակ ունենալով խթանել Ղարաբաղի և Ֆրանսիայի բարեկամական հարաբերությունների զարգացումը, գիտակցելով Հարավային Կովկասի տարածաշրջանում հարատև խաղաղության հաստատման ու կայունության պահպանման անհրաժեշտությունը և դրանում ժողովրդների միջև երկխոսության ու համագործակցության կարևորությունը, մենք Լեռնային Ղարաբաղի Հանրապետության հասարակական քաղաքական գործիչներս և պատգամավորներս հայտարարում ենք Ֆրանսիական Հանրապետության հետ Ղարաբաղ-Ֆրանսիա բարեկամության շրջանակ ստեղծելու որոշման մասին։ Ղարաբաղ-Ֆրանսիա բարեկամության շրջանակը արտախորհրդարանական կառույց է, որում ընդգրկված են հասարակական քաղաքական գործիչներ և պատգամավորներ, բարեկամության շրջանակը բաց է լինելու հետագա համալրման համար։ Գոհար Ռուստամյան, Մերուժան Հարապետյան, օր